Բարի օր, դուք լսում եք Հետք Պոդքասթը, ձեզ հետ ինչպես միշտ Սամսոնն է։ Այս էպիզոդում խոսելու ենք Երևանում ծառերի հատման ու դրանց փոխարինման մասին։ Երևանում բնակվողների համար սա արդեն հասցրել է դառնալ ցավոտ թեմա։ Բայց, մինչև զրույցին անցնելը, խնդրում եմ, բաժանորդագրվեք մեր Պոդքասթին, այն հասանելի է Apple Podcast, Google Podcast, Spotify ու այլ հարթակներում։ Կարող եք լսել նաև Հետքի YouTube-ում, բոլոր հղումները կգտնեք նկարագրության մեջ։ Վերջին օրերին Երևանի քաղաքապետարանը ակտիվորեն իրականացնում է, ինչպես իրենք են անվանում, ռեֆորմ, որի վերնագիրն է Երևան համայնքում կենսունակության ավարտին մոտ գտնվող և ամբողջովին դեֆորմացված ծառերի փոխարինում արժեքավոր և գեղազարդ ծառերով ծրագիրը։ Իմիջայլոց, այս ծրագրի մասին ես ունեմ նոր հրապարակված հոդված, որում փորձել եմ հասկանալ, թե ով և ոնց է կայացրել այս որոշումը, ինչ ու ինչի անցավ շրջակայական միջավայրի վրա ազդեցության գնահատում և ինչու քաղաքապետարանը չի դիմել պետական փորձագիտական կառույցներին, որպեսզի ստանա ինստիտուցիոնալ կարծիք։ Այս հոդվածի լինքը կլինի նկարագրության մեջ։ Ծրագրով նախատեսվում է ծառերի հատում և փոխարինում մի շարք փողոցներում, ես հիմա դրանք կթվարկեմ. Մոսկովյան, Թամանյան, Մելիք Ադամյան, Սայաթ Նովա Պողոտայի, Ֆրանսիայի հրապարակից մինչև Տերյան Խաչմերուկ, Ամիրյան, Ալեք Մանուկյան, Արամի, Ուլնեցու, Կիևյան, Հալաբյան, Բագրատունյաց, Նեժդեի և մի քան փողոցների որոշ հատվածներում։ Երևի կհիշեք, որ անցած տարի այս ծրագրի շրջանակներում կանաչապատում և շրջակայական միջավայրի պահպանության ՀՀԿ-ը հատել էր Թամանյանի արձանի մոտի ծառերը, ինչը երևանցիների շրջանում բողոքի մեծ ալիք էր բարձրացրել։ Այս աղմուկից հետո քաղաքապետարանը Կասկադի տարածքում բոլոր ծառերը ճապոնական սակուրաներով փոխարինելու որոշումից կարծես թե հետ կանգնեց, բայց արդեն այս տարվա մարտի 22-ին սկսեցին հատել Բագրատունյաց փողոցի ծառերը, իսկ մարտի 24-ից Թումանյան փողոցի ծառերը։ Մինչև ծառերի հատման աշխատանքների մեկնարկը մարտի 7-ին քաղաքապետ Ավինյանը կանաչապատում և շրջակայական միջավայրի պահպանություն ՀՀԿ-ի ղեկավարության հետ շրջեց կենտրոնով, ուսումնասիրեց ծառերը, որոնք պիտի կտրվեին, խոսեց պատահական անցորդների հետ, հարցրեց արդյոք պիտի հիվանդ ծառերը կտրվեն թե ոչ, հետաքրքիր է ինչ պատասխաններ ակնկալում, որ մարդիկ պիտի ասեն չէ, թողեթ հիվանդ ծառերը մնան։ Ամեն դեպքում քաղաքապետարն էլ պրոմո վիդեո սարքեց այս թեմայով, ու այս վիդեոներում ծառերի փոխարինումը դրական լույսի տակ էր ներկայացվում։ Ծառերի հատման գործընթացի ու դրա ազդեցության մասին խոսել եմ Երևանի ավականու ազգային առաջընթաց խմբակցության անդամ, բժշկական գիտությունների թեկնածու դոցեն Քրիստինե Վարդանյանի հետ, որը ունի քաղաքային կանաչապատման մեծ փորձ և ժամանակին աշխատել է նշածս ՀՀԿ-ում։ Հետաքննող լրագրողներից Հետք Պոդքասթ։ Անցած տարի նոյեմբերին քաղաքապետարանում կազմակերպվել էր հանրային քննարկում, որի ժամանակ զեկույց էր ներկայացվել, Քրիստինեն խնդրեցի պատմել հանրային քննարկման մասին։ Կազմակերպել էինք հանրային քննարկում, հրավերներ էինք ուղարկել ինչպես քաղաքապետարանի պաշտոնատար անձանց, որոնք վերփոխ կապակցված են այս խնդրի հետ, այսինքն բնապահպանության վարչության պետին, կանաչապատման ՀՀԿ ղեկավարությանը և նաև կուրատոր փոխ քաղաքապետ Պարմադոյանին։ Ուրեմն իրանք չեկան բանին հանրային քննարկմանը, բայց ներկային իշխող կուսակցության ուրեմն կողմից Գիմա Աբրահամյանը, որը բնապահպանական հարցերով նաև զբաղվում է։ Շատ մանրամասն ես ներկայացրեցի, մենք ինչ վիճակում են գտնվում Երևանում ծառերը, ինչ խնդիրներ մենք ունենք կանաչ ֆոնդի հետ կապված, ինչ աշխատանքներ ենք մենք արել 2021 թվականին, բուժման աշխատանքներ, ծառերի ձևավորման, խոր էդի արգելք տնորենի հրամանով, և արդեն այն խնդիրները, որոնք որ ունեին թեղիները կապված 30 տարի իրականացվող խոր էդի, որը ի դեպ խրախուսում էին և ասում էին, որ շատ ճիշտ մեթոդաբանությունը, նույն մարդիկ, որոնք այսօր ասում են, որ ծառերը պետք է հատվեն, այսինքն Բուսաբանության ինստիտուտի նախկին տնօրեն Ժրայր Վարդանյանը և գլխավոր դենդրոլոգ կազմակերպության Արցի Գրիգորյանը, ովքեր միշտ եղել են քաղաքապետի բնապահպանական խորհրդի կազմում և համացանցում բազմաթիվ իրենց
այդպես ելույթները կան, նաև Imagine ես անդրադարձել եմ այդ հարցին։ Երբ որ այդ քննարկումը եղավ, շատ հագեցած էր քննարկումը, որովհետև հրավիրել էինք բոլոր պետական ինստիտուտների ներկայացուցիչներին, որոնք որ փոխկապակցված են այս խնդրի հետ, եւ բոլորը միաձայն խնդիրներ էին տեսնում ծրագրի իրականացման մեջ, մեթոդաբանության մեջ եւ այլն բազմաթիվ հարցերի, 30 տարի իրականացվող խորհրդի հետ կապված ծառերը ունեն խնդիր, եւ ինքս եմ այդ ծրագրի առաջին փուլը որպես պիլոտ նախագիծ իրականացրել, ինչ էին կարել ես Հրավանու Հալաբյան փողոցում ծանրագույն վիճակում գտնվող թղթերը 3 տարվա կտրվածքով պիլոտ նախագիծ էին կարել, 14 հացնիներ էինք վերցրել քաղաքային տնտեսարանից, եւ թղթերի արանքում չկտրելով որևիցե ծառ, որ երիտասարդ ընկերները ձևավորվեն պաշտպանված վիճակում խոշոր ծառերի կողմից, որ հաջորդ տարի մենք հատենք ամեն երրորդ թեղին, եւ այդպես տարիների ընթացքում այս 14 ծառերի հատվածի պիլոտ նախագիծ անենք, երևանցիներին ցույց տանք, որ ծառերը խնդրարույց են, իսկ դա ակնհայտ է, եւ մեր մեթոդաբանությունը, որ բույսերը ծնվել մեծացել են քաղաքային տնկարանում, Երևանի պայմաններում հացնին եւ թեղին, դրանք ամուր փողոցի պայմաններին սովոր չորադիմացկուն ծառատեսակ ակներն, որոնք միշտ եղել են մեր ռեգիոնում եւ բնորոշ են մեր տարածաշրջանին եւ լուծում են իրենց արչեւ դրված փողոցների կանաչապատման ապահովման էկոծառայությունը բնակչությանը պահպանելու առումով։ Այսինքն կնեք, այսինքն Հալաբյան փողոցում աստիճանաբար տեղի ունենալու ծառերի փոփոխությունը։ Դա այն ծրագիրն է, որը ես ուզել եմ անեմ, ես 20 թվականի, այդպես դա կա, ես երեք նորից ներբեռնել եմ, կարող եք մտնել այդ նայեք, ես երբ որ տնկիները տնկեցի, նույն օրը նկարներով ուղարկեցի կուրատոր փոխքաղաքապետին, եւ մեր նաեւ միասին խոսակցություն եմ տեղադրել նկարները WhatsApp-ի, որտեղ ես իրեն ասում եմ, որ հաջորդ գարնանը կանենք հանրային լսումներ եւ կհերացնենք ամեն երրորդ թեղին, այսինքն ծառերը մնալու են իրանց տեղերում, միչեւ երիտասարդ տնկիները կձևավորվեն։ Եվ հետագայում մենք արդեն ցույց կտանք, որ այս խնդրարուս ծառերը ունենք հանգրգելիներս, եւ փոխարինում ենք համարժեք ծառատեսակով, որոնք մեր ռեգիոնին բնորոշ են, տնկիները արդեն իդեալական վիճակում են գտնվում, եւ մենք կարող ենք վերջին ծառերը հայրացնենք եւ փողոցը հանձնենք երևանցիներին։ Եվ հարգելի երևանցիներ, այս ծրագրերը լինելու են շարունակական, եւ մենք այս մեթոդաբան նույնությամբ, որը կապացուցեինք, որ ճիշտ է ընտրված ձևը աստիճանաբար փոփոխության, մենք կանցնենք փողոցների, մնացած փողոցներին։ Քրիստինան պատմեց, որ 2020-ից, երբ նա կանաչապատման հոգի զարգացման գծով փոխտնօրեններ, կառույցը սկսել էր ծառերի հաշվառման եւ քարտեզագրման գործընթաց նրա համար, որ ստանային ամբողջական պատկեր, թե քաղաքի որ փողոցի ծառերն են հիվանդ եւ որտեղ կարիք կա ծառերը հատելու եւ փոխարինելու։ Եվ երբ որ մենք ունենայինք ընդհանրացված ամբողջ քաղաքի համար ինֆորմացիան, թե ինչ է մեր հիվանդի հետ տեղի ունենում, կունենայինք պիլոտ նախագիծը իրականացված Հալաբյան փողոցի այդ փոքրիկ կտորում, մենք իրավունք կունենայինք մտնել փողոցներ։ Ինչ վերաբերում է Թումանյան փողոցին, Թումանյան փողոցում հատման ենթակա ծառ չկար 21 թվականին, ես անձամբ այդ փողոցում ձևավորմանը մասնակցել եմ, մենք ուղղել ենք բոլոր սխալները, որոնք արվել են խոր այդ հետևանքով, եւ այդ ծառերը բացարձակապես հատման ենթակա բույսեր չէին, մենք այդտեղ չունենք փչակներով ծառեր, եւ ես այսօր արդեն հատված ծառերի նկարները դնում եմ, դուք տեսնում եք, որ դա այն փթած թախտով վարակված ծառերը չեն, վնասված ծառերը չեն, որոնք որ կանաչապատման հոակը իր աճերում ուրեմն տեղադրում է, այսինքն ամբողջությամբ սա էկոցիդ է։ Ես ստացել եմ միջազգային փորձագետի էի դիմել որպես Երևանի ավականու անդամ, եզակի եվրոպական հավաստագիր տվող արբորիստների միության, Գերմանիա արբորիստների միության, ուրեմն նմուշի սերտիֆիկատներ են տալի այդ ուրմա առողջ անտար, եզակի ԱՊՀ տարածքում միակ կենտրոնն է գիտական, որը անում ծառերի խնամքի կենտրոնակություն, ծառերի առողջ անտար, եւ նա բանրամասն ինձ գրել էր պատասխան, թե ինչի չի կարելի Երևանում զանգվածային տարեց ծառերի հետ նման վարվելա ոչ։ Ես խնդրեցի հանդիպում քաղաքապետի հետ եւ ցույց տվեցի ամբողջական եւ նամակները եւ եվրոպացիների նրա կողմից գրած ուղեցույցը ծառերի խնամքի վերաբերյալ 25 երկրի եվրոպական կողմից ընդունվածա եւ համահեղինակությամբ եվրոպական մասնագետների հետ գրվածա, եւ ամենը ես տարել էի ցույց այդ ուղի քաղաքապետին, եւ նա ինձ խոստացավ, որ քաղաքապետին կից կձևավորվի բնապահպանական խորհուրդ
ինչի նաև առաջարկը մեր ֆրակցիայի կողմից եղել էր ավականունիստին, որ կձևավորվի այդ խորհուրդը, խորհրդի ընթացքում նորից կքննարկվի եւ ինքը կլսի, բոլորը կլսեն այն ամենը, ինչ որ ես ասացի հանրային լսմանը եւ ցույց տվեցի պրեզենտացիան, ինչքանով էին ծառերը լավացել դրական խնամքի սրսկման աշխատանքների արդյունքում եւ ինչ փոփոխություններ էին Երևանում եւ մեր աշխատանքների հաջորդականությունը ինչա պետք անել։ Եվ կհրավիրվենք նաեւ միջազգային փորձագետներ, և միայն այդ պարագայում մենք որոշենք միասին բոլորը ոնց գործողությունները մեր ոնց ենք ծավալում։ Չարվեց ոչինչ, և նորից 10 գիտնականի, ուրեմն հրավիրելով կանաչապատման հոակին գից, տնօրենին գից, ինչ որ մի հատ ժողով, և ինչ որ մի հատ ժողով չի կարա որոշի 1 միլիոն բնակիչները ինչ հիվանդությունների են դատապարտվելու ասֆալտի 70 աստիճանի տաքանալու պարագայում։ Այստեղ մի պահ պաուզա տանք եւ մի փոքր լրացում անեմ, որպեսզի բոլորին պարզ լինի։ 2023-ի գարնանը ծառերի փոխարինման աշխատանքները մեծ հանրային բողոքի առիթ տվեցին, ու այդ բողոքներին ի պատասխան Հոակի տնօրենի հրամանով 2023-ի հունիսին ստեղծվեց տնօրենին գիծ գիտատեխնիկական խորհուրդ, որն առնվազն 3 ամիսը մեկ պետք է քննարկեր Երևանում կանաչապատման և բնապահպանական ոլորտի արդիական և առաջնահերթ խնդիրները, այդ թվում նաև ծառերի փոխարման և հեռացման հարցերը։ Խորհրդի նախագահ Ժիրայր Վարդանյանն է, փոխնախագահ Հոակի գլխավոր դենդրոլեկ Արծվի Գրիգորյանը, իսկ քարտուղարը Հոակի զարգացման գծով տնօրենի տեղակալ Արթուր Խալաթյանը։ Ասեմ, որ երեքն էլ իրենց հանրային ելույթներում ծրագրի իրականացման օգտին են հանդես եկել, ու հենց այս խորհրդի նախագահ Ժիրայր Վարդանյանը և փոխնախագահ Արծվի Գրիգորյանը քաղաքապետ Ավինյանի հետ շրջել են Երևանի փողոցներով, ու հենց իրենք էին բացատրում ու հիմնավորում, թե ինչու պետք է Հովակի ընտրած փողոցներում փոխարինվեն ծառերը։ Կանաչապատումը հանրային առողջության ապահովման գործիքն է, և ամենը պետք է արվի բնակչությունը պաշտպանելու համար։ Մենք փաստացի բացեցինք փողոցները, բացեցինք շենքերի ճակատները, բնակչությունը տանելու է ծանրագույն ջերմային ստրես, իսկ ջերմային ստրեսը դա արյան մակարդելիության բարձրացումն է, դա տրոմբոզներն են, դա ապագա ինսուլտներն են, ինֆարկտներն են, իսկ անպաշտպան ուլտրամանուշակագույն ճառագայթները, որոնք քաղցկեղածին են, ավելացնելու են չարուրակ նորաբացումների տարածվածությունը։ Այսինքն մենք բնակչության անվտանգության համար արել են ամեն ինչ, որ բնակչությունը Երևանում անվտանգ չլինի և լինի խոցելի բազմաթիվ կետերից։ Ես ասում եմ դա որպես առողջապահության մասնագետ, որպես գիտնական, որը 20 տարի է քաղաքային կանաչապատումով զբաղվում, ու գիտական թեզը քաղաքային կանաչապատումը և մնագրությունները քաղաքային կանաչապատումը։ Կուզենամ անդրադառնալ նաև փոխարինվող ծառատեսակներին։ Կնայեք մինչև դրան անդրադառնալը, անպայման դրանք կանդրադառնանք, բայց իմ մոտ մի հարց առաջացավ, որ ասում եք դուք հանդիպեցի քաղաքապետի հետ, ցույց տվեցիք այդ ամեն ինչը, բայց փաստորեն այդ ոչինչ հաշվի չառնվեց, և շրջանցելով նման կարծիքը, միևնույն է, որոշումը կայացվեց։ Այո, ձեր կարծիքով ինչի են հասկացել։ Ես չեմ կարող ասել ինչով պայմանավորված։ Ես ասել եմ, որ հանրային քննարկումներին, բոլոր հանրային քննարկումներին ես բաց եմ, ոչ մի կուլուարային հանդիպում ես չեմ ընդունելու։ Արեք մեզ, որ ոնց որ պայմանավորվել ենք, մենք քաղաքապետին կից բնապահպանական խորհրդի ներքո հավաքվենք բոլոր մասնագետներով և մեր ասելիքը ասենք։ Ես այսօր դիմել եմ Բուսաբանության ինստիտուտ տնօրենին և խնդրել եմ, որ Բուսաբանության ինստիտուտը որպես քաղաքային կանաչապատման ամենակարևորագույն ինստիտուտներից մեկը երկրում, նրա ուրեմն պատերի ներքո կազմակերպվի գիտական քննարկում, որտեղ կլինեն բոլոր շահագրգիռ կողմերը, այսպես վերաբերվում է և կենսաբազմազանությանը, և կենդանաբանության ինստիտուտին, և ամենի, և առողջապահության նախարարությանը, և տեսչական մարմինի, և այլն, և բոլորը հավաքվեն ինստիտուտի ներքո, և մենք որոշենք, թե մենք ինչ ենք անում մեծ աղետի մեջից դուրս գալու համար, որովհետև ոչ Բուսաբանության ինստիտուտը որպես ինստիտուտ, ոչ Կենդանաբանության ինստիտուտը որպես ինստիտուտ, ոչ Առողջապահության նախարարությունը, Բժշկական համալսարանը որպես ինստիտուտ, ոչ Գյուղ ինստիտուտը որպես ինստիտուտ, այսինքն առանձին գիտնականներ տարբեր պետական կառույցներից, մանկավարժական համալսարանից, էկոլոգ եւ այլն եւ այլն, իրանք չեն կարող որոշում կայացնել։ Քաղաքապետարանը ինստիտուտ է եւ պետք է ունենալ պաշտոնական կարծիքները մնացած ինստիտուտներից։ Հասկանում եք, իսկ ես ստացել եմ պաշտոնական կարծիքներ, որ պետական այդ ինստիտուտները չունեն որևիցե
ուրեմն դիմում իրենց այս ծրագրի հետ կապված։ Իսկ այն, որ իրանք այսօր կտրում էին ծառերը եւ վնասում էին բներով, թռչնաբներով այս սաղարթները, այսինքն կենսաբազմազանությանը նաեւ բացի բնակչությանը ահռելի վնաս է մատուցվում եւ ճունեն որևիցե գիտական հիմ, գիտական հիմնավորում, ինչի համար են իրանք դա անում, որտեւ գիտական հիմնավորումը դա գիտական աշխատանքներ են, որոնք ապացուցում են, որ մենք ունենք այսինչ, այսինչ բանը, այլ ոչ թե երեք գիտնական, որոնք հերոստացույցով խոսում են, ասում են ծառերը պետքա փոխարինել։ Այսինքն, եթե դուք որոշեք, որ բոլոր մարդկանց պետքա հիվանդանոց պարկասնել, երեք բժիշկ պետքա ելույթ ունենան, ասեն ինֆարկտի տարածվածությունը շատ է, եկեք բոլորին այս կոմիտաս 27-ում բոլորին տանենք հիվանդանոց պարկացնենք։ Սա ի՞նչ վերաբերմունք է պետական գործողություններին։ Խոսենք մի քիչ ծառերի ընտրությունից, դրա մասով ինչ կարող եք ասել։ Բավական մեծ հանրային արձագանք ստացավ այն, որ Կասկադի ծառերը փոխարեն ուզում են փոխարինել եւ արդեն փոխարինել են սակուրաներով, այնտեղ նաեւ խոսքը գնում էր բալենիների մասին։ Այս առումով ինչ կարող եք ասել, ծառերի ընտրությունը ճիշտ ընտրություն են կատարել եւ ինչպես է հիմնավորվել իրենց կողմից։ Ինչպես մնացած ամենը, նույնն էլ էստեղ Ժիրայր Վարդանյանը սեփական մենագրության մեջ գրում է, որ Հուդա ծառը, Լենքորանյան Ակացյան, Ալեք Մանուկյանի պատրաստվող փոխարինման ծառատեսակը, այնտեղ էլ է թեղին փոխարինվում, այս Լենքորանյան Ակացյանը էս տարբերակում։ Ինչպես նաև Կատալպան, Ձիակասկա, սրանք են ծառատեսակներն են, որոնք Երևանի պայմաններում ամենաշատն են վնասվում, եւ դա ճիշտ է։ Չեմ հասկանում սեփական մենագրության մեջ գրելուց հետո ինչպես կարելի է Երևանի համար խրախուսել, որ ներկրեն Ձիակասկ, Կատալպա, խոսքը գնում է տասնյակ միլիոնավոր դրամների մասին։ Կատբան, Հուդացար եւ Մետաքսի Ակացիա, որը առհասարակ մրսող ծառատեսակա, որտեւ Լենքորանը եւ Երևանը ունեն շատ տարբեր կլիմայական պայմաններ։ Սայատնովա փողոցում սոսի են ընկել, բայց սա այն ծառերն են, որոնք ունեն ձևավորված գնդաձև սաղարթ, եւ այս ծառերը մեծ սաղարթ դասական սոսու նման չեն ձևավորելու։ Հարավային քաղաքներում ամենակարևորը լայնասաղարթ ծառերն են, որոնք պետքա պաշտպանեն ասֆալտը, ստվերային ծածկ ստեղծեն, որտեղ բացի դրանից, որ ջերմային ստրեսը, մենք ունենք այդ խնդիրը բնակչության մոտ, նաև ասֆալտը, երբ որ տաքանում է, առաջանում է գուդրոն, կանսերոգեն նյութը, որից պետքա զերծ պահել բնակչությանը։ Իսկ մենք հիմա նորից նաև այս խնդիրը ունենք, որովհետև այդ դեկորատիվ ծառատեսակները իրանք չունեն ստվերացման խնդիր լուծելու առաջադրանք, երբ որ ձևավորում են։ Սրանք պարտեզներում տնկելու, այգիներում, պուրակներում դեկորատիվ էֆեկտ ստանալու համար, այս ծառերի գեղեցիկ ծաղկումը վայելելու համար։ Բայց երբ որ մենք թեղին ենք փոխարինում մի ծառատեսակ, որը փոշեկլանման հատկանիշով, որը Երևանի համար ամենագլոբալ խնդիրներից մեկն է, էկոլոգիական, բոլոր ծառատեսակների մեջ ամենաուժեղն է եւ ամենաշատն է նստեցնում փոշի, մենք նրա փոխարեն վերում ենք համ ցածր յարուսի ներքև, այսինքն եւ ոչ էլ լայնասաղարթ ծառը, եւ տնկում ենք այդպիսի փոքր ծառ, այսինքն մենք նաեւ խախտում ենք հիգիենիկ ամենակարևոր օրենքը, որ ծառերի փոխարինումը դա նաեւ ամբողջ աշխարհում իրականացվող գործընթացներ են, որտեղ կենթանի օրգանիզմներ են, բայց եթե դուք փոխարինում եք կամ մեկ օրենք, պետքա ընտրեք նույնանման ծառատեսակ կամ նրանից ավելի ուժեղը, դուք չեք կարող ընտրեք ավելի ցածրը։ Ես edge-ից դրել եմ եւ Կատալպան եւ Ձիակասկա, կրկնակի անգամ ավելի քիչ են կլանում տերևի միավոր զանգվածով փոշի, քան թե ուրեմն թեղին։ Աշխատանքը իրականացվել է Երևան քաղաքում, դա տեխնացուական ուրեմն աշխատանքը Գարունիկ Աղաջանյանի, որտեղ մանրամասն ամբողջ Երևանի էկոլոգիան, բոլոր ծառատեսակները ինչի համար ինչա պետք անել, այդ աշխատության մեջ ներկայացված է։ Եվ դրա համար ես ապշած եմ, որ որևիցե գիտնական ընդդում է այս ծառատեսակները, որոնք Երևանի համար բացի խնդիրներից ուրիշ ոչ մի բան չեն բերելու։ Ստացվում է շատ տխուր պատկեր իրականում։ Ես ուղղակի իրականություն եմ ձեզ պատմում, ասում են, ինչ որ մենք, ես գնահատում եմ որպես գիտնական, որը 20 տարի է ոլորտում աշխատում։ Նաև մի բան էլ, որ ես շատ եմ լսել, ինքս էլ նկատել եմ, այդ խորը, այդ ման պրակտիկաները, որքանով են նպաստել նրան, որ այն ծառերը, որոնք որ իրենք հիմա պնդում են, որ փչացել են եւ իրենց ֆունկցիան էլ չեն կատարում, այդ խորը, այդ ման պրակտիկան որքանով է նպաստել, որ ծառերը ավելի շուտ փչանան։ Միանշանակ դա նպաստել է, եւ ես դրա մասին բազմիցս խոսել եմ, եւ դա կա նաեւ միջազգային իմ նշած պարոն Պալչիկովի նամակում, որ գրված է, որ խորը դա հիմա թե պետական աշխատման հոգի աշխատակիցները մեր կողմից տված հրամանը, որ խորը դա արգելված է, իրենք հիմա նույնությամբ անում են խորը, համանելով դա երիտասարդացում, բայց պարզ գրված է եւ իմեջինել դրված է, որ դա ամալաժվանье, կրանիրվանье, удаление кроны дерева
վիդեոդ նեմի նույմը գիբիլի ձերիվա։ Այսինքն մենք ամեն ինչ անում ենք 30 տարվա ընթացքում, այդ նույն գիտնականները, այդ նույն գլխավոր դենդրոլոգը, իրանք խրախուսեցին, այդ խոր էտը որպես միջատներից պաշտպանվելու տարբերակ փոխանակ դեղանյութով բուժային ծառերը, ինչը մենք սկսեցինք էլի նորից։ Հիմա էլ նույն մարդիկ ասում են, որ պետք է հատել։ Կրկնում եմ, ինչ արվելա, արվելա անգրագիտության հետևանքով։ Այդ մասնագետները ագրարային համալսարանի իրավունք չունեն որոշում կայացնել քաղաքի համար, որովհետև իրենց որոշումների հետևանքով, երբ որ նրանք մասնակցել են բնապահպանական խորհրդի նիստին, իրենց որոշմամբ է իրականացվել խորհետը, եւ այսօրվա կազմակերպությունը նորից հանել է հրամանը կարգադրությունը տնօրենի, որ խորհետ արգելված է որպես մեթոդաբանություն։ Վերջիվերջո ձեր կարծիքով սրա հետևում ի՞նչ պատճառներ են ընկած, որ ծառերը նման կերպ փոխարինում են։ Ես տեսնում եմ կոռուպցիոն ահռելի ռիսկեր, որովհետև ես չեմ գտնում, որ Երևանի համար 155,000 էր պետք տալ մեկ գնդաձև սոսի համար եւ վերել Սայատնովայում կանգնացնել, իդեպ բույսերը շատ վատ վիճակում են, այսօր եմ ես տեսել այդ բույսերը, շատ խեղճացած վիճակում են եւ հարց է դեռ այդ բույսերը բույս դառնալու են Երևանում թե չէ։ Նույնը վերաբերվում է սակուրային, որը արժեր մոտավորապես 79,000 դրամ, եթե ես չեմ սխալվում, այլ պետք էր այն, ինչ որ մենք անում ենք քաղաքային տնկարանում, ձևավորել այդ բույսերը, տնկել, մեծացնել, երբ որ բույսերը այդ 3 տարվա ընթացքում մենք տնկարանում տասնյակ հազարավոր Երևանի բնորոշ ծառատեսակներ էինք դրել, որ մեծանան, երբ որ մենք կապացուցեինք, որ Հալաբյան փողոցում մեր պիլոտ նախագիծը ճիշտ է, մենք նույն անման ծառատեսակներով արդեն կլուծեինք խնդիրները Երևանի տարբեր վարչական շրջաններում։ Մեր երկրի տնկանյութով, մեր տնկարանի պայմաններում մեծացած ծառատեսակներով, այլ ոչ թե ներկրած բույսերով, որտեղ ներկրած բույսերը իրենց հետ բերում են իրենց բնորոշ միջատներին, իրենց բնորոշ հիվանդությունները։ Մեկ բանը, երբ որ դուք ունեք Երևանում, ապրիորիտիվ եմ ասում, 100 հատ գուդացար կամ կատալպա կամ կաշտան կամ ձիակասկ կամ այլ ծառատեսակ, որոնք հիմա տնկվում են, եւ լրիվ այլ բանը, երբ որ դուք դա բերում եք 100-ներով։ Այդպես գործեցին Օլիմպիադայի ժամանակ Սոչիում եւ կորցրեցին մոլորակի մասշտաբով միակ եզակի ռիլիկտովը Սամշիտովը Ռուսիա Տոսախի այդ անտառը, որը միլիոնավոր տարիների ընթացքում էր ձևավորվել, որովհետև այդ ծառատեսակների հետ եկան MC միջատներ, որոնց համարժեք թռչուններ չունեին եւ վնասվեցին եւ կորցրեցին իրանք իրանց Տոսախը, Էլինորից դրսից ներգրած ծառատեսակներով, եւ նաեւ ես նախորդ տարի եղել եմ իմ կոլեգաների մոտ Սոչի դենդրարիումում, իրանք կորցնում են բոլոր արմավենիները, որովհետև եկելա թիթեր, որի պայքարի միջոցը չեն կարողանում գտնեն, եւ Եվրոպայից հրավիրել են Ամերիկայից մասնագետների, անում են սրսկումներ ծառերին, բայց որևիցե բան չեն կարողանում անեն, չեն կարողացում բարակը կանգնեցնել։ Մենք մեր եղած ռիսկերը տասնապատիկ անգամ ավելացրել ենք նոր բույսերով, որոնք որ պարզ չի ինչ խնամքով են ապահովելու, ինչ ռեսուրսով, որովհետև եթե թեղին եզակի չորադիմացկուն ծառը եւ բացի խոր էտից մենք ոչինչ չեն կարել, ծառատեսակը ամեն գարուն բացվել է մեր համար եւ ստվերը արել եւ զովը արել եւ դալար տերևներ ունեցել, մենք հիմա այս ծառատեսակները բոլորը խոնավասեր, շատ խնամքի նկատմամբ պահանջկոտ ծառատեսակներ են, եւ մենք իրանց բերում ենք տնկենք անապատում այն բույսերը, որոնք որ սիրում են միկրոկլիմա, սիրում են խոնավություն, սիրում են խնամք, որովհետև սրանք այգիների եւ պարտեզների ծառատեսակներ են, նուրբ խնամք պահանջող։ Ես ասեմ ձեզ, որ հիմա կաղնիները Երևանում զանգվածային վարակված են։ Արդեն 4-րդ տարին է պարզ երևում, որ կաղնիները ունեն այդ մազայկայի, ռուսերը մինի ռուսիա մոլ կոչվում է, ցեցի այդպիսի տեսակը, որը տերևի մեջ ձվադրվում է եւ խնդիր է առաջացնում ծառի ֆոտոսինթետիկ մակերեսի հետ կապված։ Այսինքն հաջորդ էտապը կաղնիներն են սկսելու կտրել, թե ի վերջո հասկանալու ենք, որ ծառերը կենդանի օրգանիզմներ են եւ գրագետ խնամք բուժում եւ մնացած ամեն ինչն է պահանջվում ծառերի համար։ Մենք ռոռոկման ցանցի ծրագիրը օրինակ իրականացնենք 49%-ով։ Հասկանում եք, այսինքն մենք առաջնահերթությունը չենք հասկանում, մենք երկրորդ տրակտորը չենք առել, որ սրսկենք ծառերը, որը համապատասխան ցողման աստիճանը առաջացնում դեղանյութը սրսկելու համար։ Ամբողջ քաղաքը սպասարկում է մեկ պրոֆեսիոնալ այդ բանը, սարքը, եւ եթե մենք առաջի վարչականից միջև 12-րդը անցնում ենք, ամեն վարչականում տրակտորը մնում է 3-4 օր, ստացվում է, որ մենք մոտ 50 օր հետո հասնում ենք 12-րդ վարչական շրջան։ Այսինքն իդեալական պայմաններ ենք ստեղծում, որ միջատը ուղղակի խժռի ծառերը, այսինքն մենք
ինչ ենք անում։ Մենք էլի նորից չենք հասկանում որտեղ առաջնային է եւ որտեղ է երկրորդային խնդիրը։ Շատ լավ, եւ երևի վերջի հարցը կապված արդեն քաղաքապետարանում անդիմադիր խմբակցությունների գործունեության հետ, ինչ որ բան պլանավորում եք դուք անել, որպեսզի այս process-ը կանգնեցնել կամ թեկուզ ինչ որ գործողություններ պլանավորում եք։ Գիտեք, ես կարծում եմ, որ մնացած ֆրակցիաների անունից ես խոսել չեմ կարող։ Մեր ֆրակցիան այո անում է, մենք դիմել ենք պետական վերահսկողության ծառայությանը, դիմել ենք գլխավոր դատախազին, նաև դիմել ենք այսօր փաստաբանների եւ այս գործով պետք է զբաղվենք, այսինքն մենք մեր աշխատանքը անում ենք, աշխատանքը բաց է, ես ամեն օր մեր անելիքի մասին edge-ից գրում եմ եւ եթե ցանկացողներ կլինեն միանալու, ստեղ կարծում եմ անդիմադիրի եւ դիմադիրի խնդիրը չի, իշխանական անդիմադիր, ստեղ Երևանցու անքի հարցն է դրված, հասկանում եք, եւ այստեղ դեպի քաղաքական դաշտ անելու, այո, կա այստեղ խնդիր, բայց սա մեր բնակչության կյանքն է, այստեղ քաղաքական բանով չպետք է մենք առանձնանանք, պետք է նստենք կլոր սեղանի, ոնց որ ես առաջարկեցի անել Երևանի քաղաքապետին, նստենք կլոր սեղանի շուրջ եւ քննարկումը իրականացնենք, այստեղ մեր մի ամսական նորացին Երևանցու կյանքի հարցն է դրված, հասկանում եք, բոլորի անխտիր, որովհետև օթի ավազանը դա այն սուզանավն է, որտեղ բոլորս միասին ենք, առանձին օթ հնարավոր չէ, դուք կարող եք խավիար ուտել առանձին ձեր տանը, բայց առանձին օթ դուք չեք կարող շնչել, սա սուզանավ է, որտեղ բոլորս միասին ենք եւ բոլորս միասին ենք վայելելու այդ ուրեմն ահռելի խնդիրները եւ ռիսկերը, որոնք ստեղծեց բնակչության համար Երևանի քաղաքապետարանը։ Շնորհակալություն, ձեզ հետ Սամսոններ, չմոռանաք բաժանորդագրվել ու աջակցել մեզ, կհանդիպենք մինչև։